10% de la population est d'origine arménienne. Այսինքն 10%-ը բնակչության հայկական ծագում ունեն։ La population est très importante et très puissante. Բնակչությունը այնտեղ շատ կարևոր է եւ շատ հզոր է։ Et elle représente un véritable lobby, elle se fait entendre. On dit que la diaspora de Marseille est la plus revendicative au monde. Եվ կարելի է ասել նա այն սփյուռքն է, որ ամենաշատ ձայն ունի, ամենաշատ հզորություն ունի եւ շատ հաճախ նաեւ ասում են, որ Մարսելի սփյուռքը դա այն է, որ ամենապահանջատերն է ամբողջ աշխարհում։ C'est vrai que beaucoup de mes amis étaient contre ces protocoles et contre l'ouverture de la Turquie et de l'Arménie. Իմ ընկերներից շատերը իհարկե կային, որ դեմ էին արձանագրություններին եւ նաեւ սահմանների բացմանը։ En fait, ils voulaient que d'abord soit réglé le problème du Haut-Karabakh et du génocide. Առաջի հերթին ուզում էին ցեղասպանության եւ Լեռնային Ղարաբաղի հարցը լուծվեր։ J'étais un des rares à dire d'abord il faut parler de l'ouverture des frontières parce que c'est bon pour les économies de notre pays, de l'Arménie. Ես այն եզակիներից էի, որ ավելի շատ կողմ էի նրան, որ սահմանները պետք է բացվեին, քանի որ դա նաեւ Հայաստանի տնտեսության համար լավ Et է։ j'avoue humblement peut-être que je me suis trompé. Եվ ես կարող եմ նույնիսկ ընդունել, որ միգուցե ես սխալվել եմ։ Պարոն Փարաքյան, ժամանակը ցույց կտա սխալվել ենք թե չէ։ Ամեն դեպքում այս օրենքի ճակատագիրը ուղղակիորեն կապված է Ֆրանսիայի ազգային շահերից։ Կլինի այնպես, ինչը կպահանջեն Ֆրանսիայի ազգային շահերը։ Դա նորմալ է, դա բնական է։ Եվ այն փաստը, որ ֆրանսիացիները առայժմ չեն շտապում այդ օրենքի ուժ տալ։ Արդյոք չի վկայում այն մասին, որ ֆրանսիացիները պարզապես ուզում են, որ թուրքերի գլխի վերևում այդ վտանգը Դոմոկլեան սրի պես անverջ կախված մնա, որպեսզի հնարավոր լինի այն շահարկել եւ սպառնալ։ Քանի որ եթե մի անգամ այն իջավ, այլևս հաջորդ անգամ այն իջեցնել հնարավոր չի լինի։ Je peux vous dire que le président de la République française, Nicolas Sarkozy, est contre l'entrée de la Turquie en Europe. Կարող եմ ասել, որ նախագահը Ֆրանսիայի Հանրապետության Նիկոլա Սարկոզին նա դեմ է Թուրքիայի մուտք գործելուն Եվրոպա։ Le maire de Marseille également. Նույնը կարելի է ասել Մարսելի քաղաքապետի համար։ En revanche, ils sont favorables à des accords privilégiés. Բայց նրանք նաև տարբեր համաձայնություններին են կողմ, որ կարող են լինել։ La Turquie n'est pas en Europe. Թուրքիան հիմա չի գտնվում Elle n'a pas sa Եվրոպայում։ place en Europe. Aujourd'hui, elle fait la cour à l'Europe pour pouvoir rentrer. Նա իր դիրքը չունի դեռ Եվրոպայում եւ նա փորձում է ամեն ինչ անել, որպեսզի կարողանա Et je մուտք peux vous գործել։ dire que les Français, dans leur ensemble, si aujourd'hui ils devaient se prononcer sur l'entrée de la Turquie en Europe, ça Եվ եթե serait վերցնենք non dans la grande ֆրանսիացիներին majorité. ընդհանուր առմամբ եթե վերցնենք ֆրանսիացիներին, Ֆրանսիայի բնակչությունը, մեծամասնությունը կլինի դեմ, այսինքն ոչ Թուրքիային անդամակցելուն։ C'est vrai aussi, aujourd'hui, je suis en Arménie et je parle et j'entends et je pose des questions à mes compatriotes arméniens. Հիմա ես գտնվում եմ Հայաստանում, ես շատ հաճախ եմ խոսում իմ համաերկրացիների հետ, նրանց հարցեր եմ տալիս եւ հետաքրքրվում եմ։ Certains me disent, nous sommes favorables à l'entrée de la Turquie en Europe parce que nous serions à la porte de l'Europe. Շատերը ասում են, որ այո, մենք կողմ ենք, որպեսզի Թուրքիան անդամակցի Եվրամիությանը, որովհետեւ ինչ որտեղ մենք կգտնվենք հենց Եվրամիության դրա շեմին մոտ։ Donc il y a des problèmes contradictoires et en fait l'avenir nous dira. Mais ce que je peux vous dire, c'est que nous, en France, on fait tout pour que la Turquie, on fait pression pour que la Turquie reconnaisse le génocide des Arméniens. Իհարկե դեռ ժամանակը ցույց կտա, ապագան ցույց կտա, բայց մենք Ֆրանսիայում, Եվրոպայում փորձում ենք ամեն ինչ անել, որպեսզի ճնշում գործադրենք Թուրքիայի վրա։ Une Arménie forte, une diaspora active, Ուժեղ Հայաստան եւ ակտիվ Սփյուռք, c'est la recette pour le succès d'une nation forte. դա է բաղադրատոմսը հզոր ազգի։ Պարոն Փարաքյան, Սփյուռքը ընդհանուր առմամբ վստահ է, որ մինչև վերջ բոլոր հնարավորությունները պետք է օգտագործել Թուրքիայի մուտքը Եվրամիություն կանխելու նպատակով։ Մինչդեռ օրինակ Հայաստանում ոմանք քաղաքական գործիչներ, քաղաքագետներ կարծում են, որ միգուցե դրանում ավելի դրական շատ տարրեր կլինեն, քան բացասական։ Քանի որ Թուրքիան հարկադրված կլինի խաղալ եվրոպական կանոններով, Թուրքիան կդառնա կանխատեսելի բոլոր հարևանների համար, այդ իմաստով միգուցե դրական ինչ-որ գործոն լինի մեզ համար եւս։ Այս հարցում Սփյուռքի եւ Հայաստանի միջև կարող է հակասություն, չասեմ, ու տարաձայնություն լինել։ Oui, c'est vrai, et peut-être que des fois, comme le discours n'est pas le même entre la diaspora et l'Arménie, donc nos adversaires peut-être en profitent
Այո, դա ճիշտ է, քանի որ շատ հաճախ երբ որ տարաձայնություններ են լինում Սփյուռքի եւ Հայաստանի ասածների միջև, դա կարող են մեր ուրեմն նրանք ովքեր մեզ դեմ են օգտագործեն այդ առիթը։ Dans mes fonctions d'adjoint au maire de la ville de Marseille, je rencontrais souvent le consul de Turquie à Marseille. Ես որպես Մարսելի քաղաքապետի տեղակալ ես շատ հաճախ նաև հանդիպում եմ Թուրքիայի կոնսուլի հետ։ Et lui me dit que c'est à cause de la diaspora arménienne de Marseille qui est trop dure que nous n'arrivons pas à avancer. Mais au contraire, Նա ինձ ասում է, որ դա ինչ որտեղ Ֆրանսիայի Մարսելի հենց հայ համայնքի պատճառով է, որ այդքան խիստ է, որ մենք չենք կարողանում առաջ գնալ։ mais moi je pense tout au contraire que c'est grâce à cette pression Բայց de ես la diaspora ընդհակառակն եմ մտածում, դա հենց Սփյուռքի այդ ճնշումն է, qu'on arrivera à résoudre les problèmes. որի շնորհիվ մենք կարողանանք խնդիրները լուծել։ C'est vrai que si aujourd'hui les frontières entre l'Arménie et la Turquie étaient ouvertes, ça serait beaucoup plus facile pour le commerce. Իհարկե, եթե սահմանները բաց լինեին Հայաստանի եւ Թուրքիայի միջև, դա շատ հեշտ կլիներ առևտրի համար։ Vous voyez, cette semaine, à Yerevan, vont m'accompagner une vingtaine de chefs d'entreprise marseillais. Այս շաբաթ ինձ ուղեկցում են այստեղ Երևանում 20 ձեռնարկատերեր Ֆրանսիայից։ L'objectif, c'est de rencontrer des chefs d'entreprise arméniens pour faire du business. Եվ նպատակն է այստեղ Հայաստանի ձեռնարկատերերի հանդիպել, որպեսզի կարողանալ բիզնես ծավալել։ Donc dans le tourisme, dans l'agroalimentaire, dans les nouvelles technologies. Դա կարող է լինի գյուղմթերքի, туриզմի եւ տեխնոլոգիաների մեջ։ Moi, j'étais même très favorable à la diplomatie du business. Եվ ես ինչ որտեղ ավելի շատ առավելություն էի տալիս այդ բիզնեսի դիվանագիտությանը։ Après la diplomatie du football, la diplomatie du business, Միգուցե ֆուտբոլային դիվանագիտությունից հետո կարելի է գործարար աշխարհի on pourrait դիվանագիտությունը penser que des օգտագործել։ entreprises arméniennes rencontrent des entreprises marseillaises qui rencontreraient des entreprises turques. Կարելի է մտածել, որ Հայաստանի ձեռնարկությունները, որոնք հանդիպում են Մարսելի ձեռնարկությունների հետ, կարող են այդպես օղակը շարունակել եւ հանդիպել Թուրքիայի La chambre ձեռնարկությունների de հետ։ commerce arménienne était d'accord. La chambre de commerce turque était d'accord. La chambre de commerce française était d'accord. Հայաստանի առևտրաարդյունաբերական պալատը կողմ էր դրան, նույնը Թուրքիայինը, նույնը Մարսելինը։ Mais aujourd'hui, avec ce gel des protocoles, je ne vois pas l'intérêt que nous devons donner une impulsion alors que la Turquie fait tout pour faire marche arrière. Բայց հիմա քանի որ սառեցված պայմաններում է գտնվում արձանագրությունը, ես չեմ տեսնում որ կա առիթ կա ինչ որ շարժարից ստիմուլ տալու, քանի որ Թուրքիան է հիմա հետ կանգնել եւ Je նահանջել։ pense que le président de la République arménienne a fait le maximum qu'il pouvait faire. Ինձ թվում է որ Հայաստանի Հանրապետության նախագահը արել է ամենամաքսիմում, որ նա կարող էր Et անել։ il l'a très bien fait. Il est venu l'expliquer à la diaspora. Եվ նա դա շատ լավ արեց, նա եկավ Սփյուռքին բացատրելու։ Aujourd'hui, ce n'est plus lui qui a les cartes. Եվ հիմա այլևս նրա ձեռքում չեն այդ քարտերը։ Aujourd'hui, le monde entier doit faire pression pour que la Turquie, enfin, fasse ce qu'il faut pour ratifier ces protocoles. Հիմա ամբողջ աշխարհը պետք է կարողանա ճնշում գործադրել, որպեսզի Թուրքիան վավերացնի այդ Ils sont la արձանագրությունները։ risée des Russes, ils sont la risée des Américains, ils sont la risée des Européens. Ils ont signé un protocole, ils ne sont même pas capables d'aller jusqu'au bout. Բոլորի աչքի առաջ Եվրոպայի, Ռուսաստանի, Ամերիկայի նրանք գնացին այդ քայլին, բայց հիմա այդ ուժը չեն գտնում իրենց մեջ վավերացնելու։ Je suis très remonté. Ça doit se voir dans mon discours. Իմ միգուցե խոսքի մեջ երևում է, որ ես շատ եմ հուզված։ Բնական է ձեր էմոցիաները դժվար է չհասկանալ։ Մենք կշարունակենք այս քննարկումը քիչ հետո, այժմ գովազդ է մեր եթերում։